Կատին բիլ, արա, կատին բիլ, մեռա, ախպեր, էլ չեմ կարում։ Արա, մեկը կարա ինձ բացատրի, առավոտ շուտ հելել եմ քնից, խի եմ ես արդեն ժոգ։ Արա, վռոդի բան չեմ կերել, իրիկունն էլ բան չեմ կերել։ Լուսը բացվավ, всё, ժոգը սկսվավ։ Արա, մի կում կոֆեն ի՞նչ ա, գնում ա թե չէ, всё, քաշվա, ախպեր, ես մի օր էդ անտեր դեղը չխմեմ, չեմ կարա ես բան ուտեմ, պիտի այրվեմ, այրվեմ։ Էն մարդիկ ում մոտ որ էս ժոգը կա, լուրջ եմ ասում, ինձ թվում ա հատուկ երկրային ինչ-որ պատիժ ա մեր համար, որ մենք մշտական ժոգ պիտի լինենք, էդ հատուկ գրված մի բան ա։ Էփում ա կոկորդս, արա, բան, մշտական այրման մեջ ա գտնվում էս կոկորդիս հատվածը, արա, չեմ կարում, չգիտեմ, միս կերա ժոգ եմ, կոֆե խմի ժոգ եմ, քաղցր կերա ժոգ եմ։ Արա, ինձ թվում ա բան ա, ատամ հատիկից էս բան եմ քաշել, գաստրիտ եմ քաշել։ Քիչ ա մնում մի հատ ժոգերի միություն սենց ստեղծեմ, սենց նստենք ժամը 3-ի կողմերը ազգովի գխտանք։